ոգեր դելու ենք մենք միասին։ Ռոք կատարումով պայքարի կոչը հնչեցնում Երևանի քաղաքապետին դիմադիր թեկնածու Անդրանիկ Թևանյանը։ Հայաստանի անկախության հռչակագրի ընդունման 33-րդ տարեդարձին խորհրդանշական այս օրով Թևանյանն ասում է մեկնարկել է ոչ միայն նախընտրական քարոզարշավը, այլև ամբողջական իշխանապողությունը։ Գործող վարչախումբը Թևանյանի համոզմամբ պղծել է երկրի անկախությունը, խախտել անկախության հռչակագիրը, Հայաստանի սահմանադրությունն ու իր իսկ նախընտրական ծրագիրը։ Մենք չենք բավարարվելու զուտ քաղաքային ընտրությունների արդյունքներով, այլ շարունակելու ենք մինչև ամբողջական իշխանապողություն։ Երևանում իշխանապողությունը հնարավորություն կտա զրկել գործող իշխանությանը իր վարչական և շատ այլ տիպի լծակներից, որից հետո էլ մենք հնարավորություն կստանանք ամբողջական իշխանապողությունը իրականացնել արդեն համապետական մասշտաբով և կազմակերպել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Իշխանապողություն և շնչահեղձ միջավայրի վերածում, սա դաշինքի խոստումն է երևանցիներին։ Երևանի օդը պետք է մաքրել, ասում է Թևանյանն ու ընդգծում, որ սա հնարավորություն է վերականգնելու մեր արժանապատվությունը։ Դաշինքի ցուցակի երրորդ համարը Զարուհի Փոստանջյանն էլ շեշտում է. Երևանը ներիվան չի դառնալու։ Պատերազմի արունոտ գումարներով կառուցում են երկու հսկայածավալ թաղամասեր ում համար, հավանաբար թուրքերի համար։ Մենք դա տեսել ենք այլ երկրներում, այլ քաղաքները ինչպես են թուրքերը իրենց ֆինանսներով գրավել։ Երկրորդը, դա կարող է լինել նաև հենց մաքուր թուրքական կապիտալը, Էրդողանյան կապիտալը, որը նույնպես մուտք է գործում Երևան, Երևանը Երևան դարձնելու համար։ Միացի, որ փոխեն։ Վաղ առավոտից իրազեկման ակցիայի ընթացքում դաշինքի առաջնորդը մոտենում է ոստիկաններին ու նրանցից ակնկալում հստակ դիրքորոշում Արցախի հարցում։ Փաստում է ուսադիրկրողները, թեև Արցախը չեն ճանաչում Ադրբեջանի կազմում, բայց կաշկանդված են։ Հենց այդ կաշկանդվածությունն է պետք հանել ամբողջական իշխանապողությամբ, ասում է Թևանյանը։ Ես ամբողջ քարոզարշավի ընթացքում մոտենալու եմ ցանկացած ուսադիրավոր քաղաքացու, կլինի դա ոստիկան, կլինի դա ԱԱԾ-ի աշխատակից կամ բանակում ծառայող, եւ կոնկրետ ուղիղ հարցադրում եմ անելու։ Արդյոք իրենք ճանաչում են Արցախը ադրբեջանական, թե ոչ։ Եթե իրենք ճանաչում են Արցախը ադրբեջանական, ուրեմն ոչ մի կապ չունեն Հայաստանի Հանրապետության ուժային կառույցների հետ։ Դաշինքը քաղաքամայր Երևանի համար առաջարկում է խելացի մոդելի ներդրում, որով կարծում է կլուծվեն բազում խնդիրներ։ Նախատեսում են քաղաքապետի ուղիղ ընտրություններ, ոչ թե ավականու նշանակումով, ինչպես այր։ Քաղաքը պետք է իզորու լինի ինքնուրույն գործել, իսկ քաղաքապետարանը պետք է նվազագույն կախվածությունն ունենա կենտրոնական իշխանությունից։ Ըստ դաշինքի ծրագրի, դա հնարավոր կդառնա իրենց առաջարկած բյուջետային լուծումներով ու համակարգային փոփոխություններով։ Մեղրի Ղուկասյան, Տատյանա Քյուրախյան, Երկիրն Այսօր։